Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է և ես Կարինե Կեպենյանս Լոս Անջելեսի տաղավարից կներկայացնեմ օրվա կարևորագույն իրադարձությունները։ Օրվա կարևորագույն լուրերը նախամարոտ։ Ամերիկացիների գրեթե 60%-ը վատ կարծիք ունի Ռուսաստանի մասին։ Տեքսասում թույլատրել են զենք գրել համալսարաններում։ Խոշոր վթար Կալիֆոռնիայում Բաղրամյանում ինքնահրկի զբաց տղամարդը մահացել է։ Տունայի վթարի գործով վարորդին դատապարտեցին։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Դեմոկրատական կուսակցությունից նախագահի թեկնածու Հիլարի Քլինթոնը ամերիկացի ընտրողների շրջանում ժողովրդականության ցուցանիշով գերազանցում է նախընտրական արշավում իր հանրապետական մրցակցին՝ միլիարդատեր Դոնալդ Թրամփին։ Այդ մասին վկայում են համազգային վերջին հարցման օգոստոսի 1-ին հրապարակված արդյունքները, որը CNN հեռուստալիքը անցկացրել է ORC International կազմակերպության հետ համատեղ։ Նոր տվյալների համաձայն, այս տարվա նոյեմբերին կայանալիք ընտրություններում Քլինթոնի օգտին իրեն ձայնը պատրաստ են տալ հարցվածների 52%-ը, Թրամփին մտադիր է աջակցել ընտրողների 43%-ը։ Այսպիսով դեմոկրատ թեկնածուն գործարարին գերազանցում է 9%-ով, մինչդեռ նախորդ հարցման արդյունքներում, որը CNN-ը և ORC International-ը անցկացրել էին մեկ շաբաթ առաջ, ժողովրդականության ցուցանիշով առաջատարը Թրամփն էր, նրան աջակցում էր հարցվածների 48%-ը, իսկ Քլինթոնին 45%-ը։ Ամերիկացիներին գրեթե 60% այն կարծիքին է, որ Ռուսաստանը անբարյացակամ է Միացյալ Նահանգների նկատմամբ կամ Միացյալ Նահանգների թշնամին է։ Այս մասին են վկայում նոր հարցման տվյալները։ Հազարից ավելի հարցվածների միայն 8%-ն է հայտարարել, որ Ռուսաստանը համարում է դաշնակից, 31%-ը Ռուսաստանը համարում է բարեկամ երկիր, 37%-ը ոչ բարեկամ, իսկ 31%-ի իդեմս Ռուսաստանի տեսնում է Միացյալ Նահանգների թշնամում։ Այս տվերը տարբերվում են 2011 և 2014 թվականներին անցկացված հարցումների արդյունքներից։ 2011 թվականին Ռուսաստանին թշնամի էր համարում Միացյալ Նահանգների բնակիչների 9%-ը, իսկ 16%-ը նրան ընկալում էր որպես դաշնակից։ 2014 թվականին այն կարծիքը, թե Ռուսաստանը թշնամի է, պաշտպանում էր ամերիկացիների 25%-ը, միայն 6%-ն էր նրան դաշնակից համարում։ Թրամփը սարսափելիորեն անպատրաստ է։ Հանրապետական կուսակցությունից նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփը սարսափելիորեն անպատրաստ է պետության ղեկավարի պարտականությունների կատարմանը։ Այս մասին հայտարարել է նախագահ Բարակ Օբաման ելույթ ունենալով Սպիտակ տանը տեղի ունեցած մամուլի ասուլիսին։ «Կգա պահը, երբ դուք կասեք բավական է», ասել է Օբաման դիմելով հանրապետականների առաջնորդին, որոնք նրա խոսքով բազմիցս քննադատել են Թրամփի հայտարարությունները, սակայն շարունակում են պաշտպանել նրա թեկնածությունը։ Օբամայի առաջնորդի հայտարարությունը դեմոկրատական կուսակցության համագումարում տեղի ունեցած միջադեպի արձագանքն է։ Մասնավորապես Օբաման նշել է զոհված ամերիկացի մուսուլման զինվորի ծնողների հետ Թրամփի ունեցած հակամարտությունների մասին, ինչպես նաև նրան մեղադրել է Եվրոպայում մերձավոր արևելքում և Ասիայում գործերի դրության մասին հիմնական հասկացողությունների անգիտության մեջ։ Այնտեղ ելույթ է ունեցել Իրաքում զոհված մուսուլման զինվորի հայրը, որը հայտարարել է, որ իր որդին, եթե նույնիսկ ողջ էլ մնար, չէր վերադառնա Միացյալ Նահանգներ, եթե Թրամփի առաջարկը մուսուլմանների մուտքի արգելքի մասին իրականացվեր։ Տղամարդու ելույթի պահին նրա կողքին է եղել կինը, զոհված զինվորի մայրը։ Ի պատասխան Թրամփը ենթադրել է, որ կինը լռել է, քանի որ նրան թույլ չեն տվել խոսել։ Թրամփի հայտարարությունը հարուցել է ոչ միայն դեմոկրատների, այլև նաև իր կուսակիցների խիստ քննադատությունը, մասնավորապես այն մասին, որ չեն քվեարկի Թրամփի օգտին, չնայած հանրապետական կուսակցության անդամ լինելուն հայտարարել են Իլինոյսի, Նեբրասկայի, Հարավային Քերոլայնայի և այլ նահանգների սենատորները։ Միացյալ Նահանգներում գործարկվել են նոր տակտիկական միջուկային B-61-12 ռումբերի արտադրության տեխնոլոգիական նախապատրաստության փուլը։ Այդ մասին ասվում է միջուկային անվտանգության ազգային գործակալության կայքում։ Սերիական արտադրություն նախատեսում է ծավալել 2020 թվականին։ Ներկայում B-61-ը Միացյալ Նահանգների զինանոցում ամենահնացած կոմպոնենտային բազան է։ Ռեսուրսի երկարացման ծրագիրը դրանց տալիս է շահագործ
օգտագործման նվազագույնը 20 տարի, հայտարարել է գործակալության ղեկավար Ֆրենկ Լոցը։ B6112-ը տակտիկական միջուկային B61 ավիառումբի ղեկավարող մոդիֆիկացիան է, որի առաջին վարկածը սպառազինության շարքերն էր ընդունվել դեռ 1968 թվականին։ Ենթադրվում էր, որ 12-րդ մոդիֆիկացիան կփոխարինի Ամերիկայի ռազմաօդային ուժերի 3, 4, 7 և 10 վարկածները։ 2020 թվականից հետո այդ զենքը կտեղակայվի Եվրոպայում։ Արևմտյան 7 նահանգներում հրդեհներ են մոլեգնում Կալիֆոռնիայում, շարունակվում է մխալ Big Sur-ի հրդեհը։ Հրդեհը բռնկվել նաև Նևադայի Ռինո քաղաքի մերձակայքում։ Մոնտանայում տասնյակ տներ են ոչնչացվել, իսկ Նևադայի, Օրեգոնի և Վայոմինգի որոշ շրջաններում իշխանությունները տարհանում են հայտարարել։ Վաշինգտոն նահանգում հրշեջները փորձում են թույլ չտալ կրակի տարածումը Հենֆորդի ռադիոակտիվ նյութերի արտադրության համալիրի տարածք։ Կալիֆոռնիայի Big Sur տեղանքում հրշեջներին հաջողվել է 18% տեղայնացնել 163 քառակուսի կիլոմետր այրած հրդեհը, շնորհիվ խոնավ եղանակի։ Նոր հրդեհ է բռնկվել Ֆրեզնոյի տարածքում, Մոնտանայի Բիտշուտ արգելոցում կրակը 14 շինություն է այրել։ Կալիֆոռնիայի Մոնտրեյ քաղաքում Ambrosia ընկերության մասնագետները պատրաստվում են մարդկանց երիտասարդացման առաջին փորձարկումները իրականացնել արյան պլազմայի միջոցով։ Մեթոդը հիմնված է մկների նկատմամբ պարաբիոզի հետազոտության արդյունքների վրա, որում ծեր և երիտասարդ կենդանիների արյունատար համակարգերը միավորվել են։ Ընկերության հիմնադիրն է բժիշկ Ջեսի Կարմազինը։ Նա ծրագրում է ուսումնասիրել երիտասարդ մարդկանց պլազմայի երիտասարդացնող ազդեցությունը։ Փորձին կմասնակցի 600 մարդ, որոնց կվճարեն $8,000. Դոնորների տարիքը չպետք է գերազանցի 25 տարեկանը։ Յուրաքանչյուր ստացողի 2 օրվա ընթացքում կհատկացվի 1.5 լիտր պլազմա։ Ընթացակարգից առաջ և դրանից 1 ամիս անց կամավորների արդյունքը ստուգման կենթարկվի կենսաքիմիական փոփոխությունների բացահայտման նպատակով։ Տեքսասում թույլատրել են զենք կրել համալսարաններում։ Տեքսաս նահանգում չափահաս ուսանողներին թույլ են տվել զենք բերել քոլեջների մասնաշենք և շինություններ։ Այնուամենայնիվ սպորտային մարզադաշտեր և քիմիական լաբորատորիաներ չի թույլատրվի մուտ գործել զենքով։ Զենք թույլատրվում է կրել 21 տարեկանից բարձր բոլոր ուսանողներին։ Համապատասխան որոշումը ուժի մեջ է մտել օգոստոսի 1-ին։ Նման օրենքներ արդեն գործում են 7 այլ նահանգներում։ Այդ որոշումը պարակտել է Տեքսասի համասարանական հանրությունը, շատ պաշտոնյաներ, դասախոսներ և ուսանողներ կարծում են, որ նահանգի բուհերի գրավչությունը կարող է նշանակալիորեն անկում ապրել այդ օրենքի պատճառով։ Նրանց կարծիքով օրենքը միայն նպաստում է բռնության աճին, իսկ զենքով ուսանողը լսարանում միայն իր ներկայությամբ կարող է ճնշել համակուրսեցիների ինքնարտահայտման ազատությունը։ Սակայն նոր օրենքի կողմնակիցները նրանում քաղաքացիական սահմանադրությունում ամրապնդված իրավունքների աջակցություն են տեսնում և վստահեցնում են, որ ուսումնական հաստատություններում զենքի արգելումը համալսարաններն ավելի խոցելի է դարձնում զինված հանցագործների համար։ Ուղիղ կես դար առաջ Չարլզ Ուիթմենը 14 մարդու էր գնդակահարել Աստինի Թեքսասյան համալսարանում։ Սանմեկից 22 տարեկան մի տղամարդ և 2 կին չբացահայտված հանգամանքներում մահացել են Hard Summer երաժշտական փառատոնի ընթացքում, որը հուլիսի 30-ից 31-ը անցկացվում էր Ֆոնտանա քաղաքում։ Տեղական իշխանությունների տվյալներով հիվանդանոցում է հայտնվել միջոցառման 9 այցելու, որոնցից 3-ը մահացել է։ Ոստիկանությունում արդեն հայտարարում են, որ դեռևս որևէ հիմք չկա ենթադրելու, որ այդ մահերը կապված են իրար հետ։ Նշվում է, որ անցյալ տարվա Hard Summer փառատոնի ընթացքում, որն անցեր կացվում Ֆոնտանայում, ևս 2 երիտասարդ կին էր մահացել։ Այդ ժամանակ նրանց մահվան պատճառ է հանդիսացել թմրանյութերի չափից մեծ դոզան։ Նշենք, որ այս տարի փառատոն այցելել է 147,000 մարդ։ 1 մարդ տեղափոխվել է հիվանդանոց East Hollywood-ում Walgreens կենտրոնի մոտ
Ոստիկանի հետ վիճաբանության ընթացքում դեպքը տեղի ունեցել Նորթ Սուրանո Ավենյուի եւ Սանսեթ Բուլվարդի խաչմերուկում։ Լոս Անջելեսի ոստիկանական վարչության ներկայացուցիչ Ռոբերտ Կասիմիրոյի փոխանցումը գիշերը ժամը 12:50-ի սահմաններում միջադեպի մասին հազանգ է ստացվել։ Դեպքի վայր ժամանած ոստիկանները փորձել են ձերբակալել կասկածյալին, սակայն նա հարձակվել է ոստիկաններից մեկի վրա։ Իրավապահները կրակ են բացել վիրավորել նրան։ 30-ամյա տղամարդուն տեղափոխել են հիվանդանոց, նրա կյանքին բարեբախտաբար ոչինչ չի սպառնում։ Անջելես ազգային արգելոցում հայտնաբերվել են Բեռնատաժ եւ 3 դիակներ, որ ամենայն հավանականությամբ պատկանում են Ֆանտանայից 3 անհետ կորած դեռահասներին։ Ոստիկանությունը ավելի վաղ հետախուզում էր հայտնել 19-ամյա Դանիել Գամբոսայի, 18-ամյա Քեյսի Վենսի եւ 17-ամյա Սմենթա Օրնելասի համար։ Դեռահասները ընտանիքներին ասել էին, թե գնում են Մաունթ Ուիլսոնի մերձակայք։ Հրշեջները որոնումներ էին սկսել, երբ նրանք ուշացել են եւ Մաունթ Ուիլսոնից 2 մղոն հեռավորության վրա ոստիկանական ուղղաթիռը գտել էր Բեռնատարը։ Դիակները ներսում են եղել, մեքենան վթարի էր ենթարկվել, որն էլ մահվան պատճառ էր դարձել։ Ոստիկանությունը հետաքննում է դեպքի հանգամանքները։ Խոշոր վթար Կալիֆոռնիայում։ Առնվազն 5 մարդ է զոհվել ուղերթային ավտոբուսի վթարի հետևանքով, որը տեղի ունեցել Մերսեդ Քաունթիում, թիվ 99 մայրուղու վրա։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանության փոխանցմամբ շատ ուղևորներ մարմնական վնասվածքներ են ստացել։ Ըստ իրավապահների, մեծ արագությամբ ընթացող ավտոբուսը Լիվինգստոն քաղաքից ոչ հեռու բախվել է ճանապարհային սյանը։ Դեպքը տեղի ունեցել գիշերը ժամը 3:30-ի սահմաններում։ Արվածի հետևանքով ավտոբուսի սկզնամասը մեջտեղից կիսվել է։ Մեքենայում այդ պահին 30 ուղևորներ են եղել, 5 մարդ տեղում է մահացել, եւս 6-ին ծայրահեղ ցանր վիճակում ուղաթիռներով տեղափոխել են հիվանդանոց։ Մեկ տասնյակ վիրավորներ էլ տեղափոխել են շտաբօգնության մեքենաներով։ Ավտոբուսը Մեքսիկայից Վաշինգտոն նահանգ էր ուղևորվում։ Ոստիկանության ներկայացուցիչի խոսքով Մոյսես Օնսուրեսի խոսքով ավտոբուսը գրանցված էր Կալիֆոռնիայում, սակայն պատկանել է մեքսիկական ընկերությանը։ 1998 թվականի արտադրության ավտոբուսը վարել է Լոս Անջելեսի 57-ամյա բնակիչ Մարիո Դեվիդ Վասկեզը, որը եւս ցաներ վնասվածքներ է ստացել։ Վթարի կապակցությամբ քննություն է ընթանում։ Այժմ գովաստ մեր եթերում կվերադառնանք հաշված ռոպեներանց եւ կծանոթանանք հայաստանյան եւ միջազգային լրահոսին։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autokentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063. Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։
Երևանի Բաղրամյան պողոտայում ցույցի ժամանակ օրեր առաջ ինքնահրկիզման փորձ կատարած Քաջի Գրիգորյանը այսօր ճարագայթային բժշկության և արվեստների գիտական կենտրոնում մահացել է։ Նշենք, որ հուլիսի 30-ին Երևանի Բաղրամյան պողոտայում, երբ ցուցարարները փակել էին պողոտան և նստացույց էին անում, մոտ 50 տարեկան տղամարդը ինքնահրկիզման փորձ էր արել։ Նրան օգնության էին հասել քաղաքացիները և տաքսի ծառայության մեքենայով տեղափոխել հիվանդանոց։ Տղամարդու վերին շնչուղիների 15 և մարմնի մակերեսի 55% այրվել էր, իսկ այսօր այրվածքային հիվանդության երկրորդ թունավորման շրջան էր սկսվել, իսկ իշխանությունները շարնակում են հետապնդել քաղաքական ընդդիմախոսներին։ Զանգվածային անկարգությունների փաստով քրեական գործ է հարուցվել, և վերջին օրվա ընթացքում ակնհայտ ապօրինի կերպով կալանավորվել են ժառանգություն կուսակցության անդամներ Արմեն Մարտիրոսյանը, Դավիթ Սանասարյանը, նաև քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը, կալանավորվել են նաև Սասնա Ծռեր խմբի անդամ Միայնակ Գայլը Արայիկ Խանդոյանը։ Դուլայի շրջանում վթարի ենթարկված Մոսկվա-Երևան ավտոբուսի վարորդ Գառնիկ Հարությունյանը դատապարտվել է 4-6 տարվա ազատազրկման, պատիժը նա կկրի Գաղութ բնակավայրում, հայտնում է Դուլայի շրջանի դատախազությունը։ Այսօր օգոստոսի 2-ին Ուզլովյան քաղաքացիական դատարանը մեղադրանք է ներկայացրել Հայաստանի քաղաքացի 45-ամյա Գառնիկ Հարությունյանին։ Դատարանը Հարությունյանին պատիժ նշանակեց 4 տարի և 6 ամիս ազատազրկում։ Պատիժը կրելու է Գաղութ բնակավայրում, զրկելով 3 տարի տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից, ասվում է հաղորդագրության մեջ։ Հիշեցնենք, որ 2015-ի նոյեմբերի 3-ին ժամը 2:10-ին Տուլայի մարզի Ուզլովյան շրջանի 4-րդ մայրուղի Դոն ավտոճանապարհի 221 կիլոմետրում Մոսկվայից Երևան ուղևորվող Հայեր ավտոբուսը վթարի էր ենթարկվել։ Ավտոբուսում 59 ուղևոր է եղել, որոնցից 9-ը զոհվել է, 46-ը տուժել։ Ստամբուլի քաղաքապետարանի արվեստի և մասնագիտական կրթության կենտրոնում դասավանդող Արի Հերգելին հեռացրել են աշխատանքից։ Թուրքիայում հունիսի 15-ի հեղաշրջման փորձից հետո Ստամբուլի քաղաքապետարանի արվեստի և մասնագիտական կրթության կենտրոնում դասավանդող բազմաթիվ ուսուցիչներ յուլենական լինելու կասկածանքով ազատվել են աշխատանքից։ Աշխատանքից ազատել են նաև ազգությամբ հայ Արի Հերգելին։ Վերջինս նշել է, որ աշխատանքից հեռացվելու մասին տեղեկացվել է SMS հաղորդագրության, որտեղ նշվել է, որ հեռացման պատճառը Ֆեթուլլա Յուլենի կառույցի հետ կապ ունենալն է։ Հայ արվեստագետը շեշտել է, թե նման անօրինականության դեմ առնելու համար դիմելու է դատական մարմիններին։ Ամերիկացի զինվորականները սկսել են ավիահարվածներ հասցնել Լիբիայում Իսլամական պետությունը աբեկչական խմբավորման դիրքերին։ Ինչպես հայտնել են Պենտագոնում, ավելի վաղ նման խնդրանքով ամերիկյան հրամանատարության ներդիմել լիբիական կառավարությունը։ Հարվածների թիրախ էր դարձել լիբիական Սիրտ քաղաքը, որտեղ կենտրոնացած են Իսլամական պետության ուժերը։ Այն տապալված լիբիացի առաջնորդ Մուամար Կադաֆիի հայրենի քաղաքն է, որը համարվում է Իրաքի և Սիրիայի սահմաններից դուրս ահաբեկիչների ամենամեծ պատվարը։ Լիբիայի վարչապետ Ֆայեզ Սարաջը, ելույթ ունենալով ազգային հեռուստատեսության ուղերձով, հայտարարել է, որ գրոհայինները ծանր կորուստներ են կրել։ Գործողությունը վերաբերում է միայն Սիրտ քաղաքին և դրա մերձակայքին։ Ավիարվածները դարձել են նման տեսակի առաջին ռազմական գործողությունը, որն Միացյալ Նահանգներն իրականացրել է Լիբիայի կառավարության հետ համատեղ։ Պենտագոնի ներկայացուցիչ Փիթեր Քուքն հայտարարել է, որ Իսլամական պետություն ծայրահեղական խմբավորման ահաբեկիչների դիրքերի ուղղությամբ ռմբակոծություններն իրականացվել են լիբիական կառավարության խնդրանքով։ Որոշումը ընդունվել է Օբամայի կողմից, Պաշտպանության նախարար Աշտոն Քարթերի և Միացյալ Շտաբերի պետ գեներալ Ջոզեֆ Դենֆորդի առաջարկությամբ։ Գերմանիայի ձախերի կուսակցության ծագումով թուրք անդամ Բունդեստագի պատգամավոր Սևիմ Դաղդելենը պահանջել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի դեմ պատժամիջոցներ կիրառել, անդրադառնալով այն փաստին, որ Քյոլնում թուրքերի կազմակերպած հանրահավաքին Էրդողանին թույլ չի տրվել
տեսակապի միջոցով դիմել հավաքվածներին, դաղդելեն ասել է. Միայն հանրահավաքների ժամանակ տեսակապի արգելքով չպետք է բավարարվել. Թուրքիայում բռնության և զանգվածային ձերբակալությունների և հետապնդումների քաղաքականություն վարող Էրդողանի դեմ պետք է պատժամիջոցներ կիրառվեն։ Պատգամավորը միաժամանակ պահանջել է դադարեցնել Թուրքիայից իմամների ուղարկումը Գերմանիա, ինչպես նաև չեղյալ համարել կրոնական գործերի թուրք-իսլամական միության հետ ունեցած պաշտոնական համաձայնագիրը, ասելով՝ միությունը գերմանական դպրոցներ մտցնողը այնտեղ է մտցնում Էրդողանին։ Բոլիվիայի ոստիկանությունը ձերբակալել է 3 մարդու, որոնք փորձել են սահմանն անցկացնել ավելի քան 7 տոննա կոկային։ Բոլիվիայի իշխանությունների տեղեկացմամբ կոկայինը եղել է հանքակարի բեռանտակ, որը փորձել են դեպի չիլիական նավանգիստներ անցկացնել անդերում հեռավոր լեռնանցքով։ Բոլիվիայի ոստիկանությունը կարծում է, որ կոկայինը, որի գինը կարող է հասնել $400 միլիոն, նախատեսված է եղել ուղարկել Միացյալ Նահանգներ։ Բեռը կալանելու գործողությունը մշակվել է 10 ամիս։ Որքան միգրանտ է եկել Եվրոպա, դիտենք։ 2016 թվականի սկզբից ի վեր միջերկրական ծովով Եվրոպային ժամանել 257,000 միգրանտներ եւ փախստականներ, ավելի քան 3,100 մարդ զոհվել կամ անհետ կորել է ճանապարհին։ Այդ մասին հայտնել է Միգրացիայի միջազգային կազմակերպությունը։ Ըստ կազմակերպության գնահատումների, հունվարի 1-ից մինչև օգոստոսի 2-ը եվրոպական երկրներ ժամանած միգրանտների թիվը հասել է 257,186-ի, զոհված և անհետ կորած է համարվում 3,120 մարդ։ Տարեսկզբից ամենից շատ միգրանտներ և փախստականներ է ընդունել Հունաստանը 160,233, Իտալիայի ժամանել 94,062 միգրանտ և փախստական, մինչև Իսպանիայի կարողացել հասնել 2,476 փախստական, իսկ Կիպրոսն ընդունել է 28 մարդու։ Ռիո դե Ժանեյրոյի իշխանությունները որոշում են ընդունել 1/3 ավելացնել ռազմական ոստիկանության այն աշխատակիցների թիվը, որոնք ապահովելու են անվտանգությունը օլիմպիական խաղերի անցկացման ընթացքում։ Այսպիսով ոստիկանության զորակազմի թվականակը օլիմպիադայում կկազմի մոտավորապես 14,000։ Ուժեղացված միջոցառումները կվերաբերեն նախևառաջ օլիմպիական զբոսայգուն, օլիմպիական ավանին և մրցասպարեզներին։ Ընդհանուր առմամբ Ռիո դե Ժանեյրոյում խաղերի անվտանգությունն ապահովելու հավելու է 85,000 մարդ։ Նահանգի ոստիկանությունից բացի գործի կդրվեն ցամաքային ուժեր, ռազմածովային ուժեր և ոստիկաններ մյուս նահանգներից։ 2016 թվականին ամառային օլիմպիական խաղերը Ռիոյում անցկացվելու են օգոստոսի 5-ից մինչև 25-ը։ Alphabet Corporation, որին պատկանում է Google-ը, Facebook-ը և Twitter-ը, որոշել են ազդել համացանցային գովազդի տեխնոլոգիայի վրա, որպիսի հակազդեն արմատական իսլամիստների և ուլտրաաչ խմբավորումների պրոպագանդային։ Սոցիալական ցանցերում շարիատ կամ մոջահեդ բարերը տեղադրող օգտատերերի նորությունների ժապավենում ցուցադրվում է տեսանյութ, որտեղ քննադատվում է ջիհադիստական խմբավորումները։ Համացանցային հսկաները փորձի շրջանակներում պատրաստվում են պարզել, թե ինչպիսի հաղորդագրությունը թույլ կտա պոտենցիալ ծայրահեղականներին տարհամոզելու արմատական հայացքներից։ Նման հակազդող միջոցների թողարկման որոշումը կատարվել է այն բանից հետո, երբ պաշտոնատար անձինք հայտարարել են, որ սոցցանցերում տարածված ծայրահեղական նյութերը իրենց դերն են խաղացել Նիսի և Օրլանդոյի ահաբեկչություններում։ Virgin Galactic ընկերությունը ստացել է Spaceship 2 տիեզերանավի ժագործման արտոնագիր։ Ըստ ընկերության, այդ սարքը կարող է զբոսաշրջիկներ հասցնել մթնոլորտի ստորին շերտեր։ Փաստացի այս որոշումը նշանակում է պատմության ընթացքում մասնավոր ընկերության կողմից առաջին տիեզերական ուղևորատար ճանապարհորդությունների թույլտվություն։ Միացյալ Նահանգների Դաշնային ավիացիայի վարչությունը արտոնագիրը տվել է Ռիչարդ Բրենսոնի կողմից սարքի թեստային փորձարկումների լիակատար տվյալների տրամադրման պայմաններով։ Virgin Galactic-ը դեռ չի հայտարարել թռիչքների սկզբի ժամկետի մասին։ Ավելի վաղ, սակայն, հայտարարվել էր, թե Spaceship 2-ի չվերթների համար 700 տոմս է վաճառվել, յուրաքանչյուրը $250,000 արժեքով։
Մոսկվայում բացվել է Այվազովսկու ցուցահանդեսը, դիտենք։ Մոսկվայի Տրիցյակովյան պատկերասրահում հանրությանը ներկայացվել է աշխարհահռչակ ծովանկարիչ Հովհաննես Այվազյանի ցուցադրությունը։ Ցուցադրված են նկարչի ավելի քան 200 աշխատանքները, հավաքված 17 թանգարաններից եւ 6 մասնավոր հավաքածուներից։ Ինչպես հայտնել են պատկերասրահից, թանգարանը որոշել է նորովի ներկայացնել ծովանկարչին եւ փոխել նրա ժառանգության նկատմամբ վերաբերմունքը։ Այնպես է ստացվել, որ Հովհաննես Այվազովսկին կենդանության օրոք ունեցել է 100 ցուցադրություն, սակայն մինչ այս պահը նման մասշտաբային հետահայաց ցուցադրություն չի կազմակերպվել Տրեցյակովյան պատկերասրահի պատերի ներսում։ Լրագրողներին հայտնել է թանգարանի տնօրեն Զելֆիրա Տրեգուլովան։ Նա նշել է, որ ներկայացված են նկարչի ամենանշանակալի եւ հայտնի գործերը։ Այվազովսկու Ծննդյան 200 ամյակին նվիրված ցուցահանդեսը տևելու է 2016 թվականի հուլիսի 29-ից մինչև նույն թվականի նոյեմբերի 20-ը։ Ցուցահանդեսին ներկայացված են 120 գեղանկարչ, 55 գրաֆիկական աշխատանք, արխիվային փաստաթղթեր, նավերի մոդելներ եւ այլ ցուցանմուշներ։ Ավելի վաղ Տրեգուլովան նշել է, որ ցուցահանդեսի կազմակերպիչների մոտավոր գնահատմամբ Հովհաննես Այվազյանի աշխատանքով հետաքրքրվողների թիվը կհասնի մինչև 300 000 այցելուի։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։Ավիացիան ռմբակոծել է իսլամիստների դիրքերը Լիբիայում։